Եվրոպական ֆուտբոլային առաջնություններում տեղի ունեցան հերթական տուրերը, որոնց տվում էին մի շարք կենտրոնական հանդիպումներ։ Անգլիայի Պրեմիեր լիգայի 9-րդ տուրում Լիվերպուլը Օլդ Թրաֆորդ մարզադաշտում 5-0 հաշվով ջարդախեց Մանչեստեր Յունայթեդին։ Հետրիկի հեղինակ դարձավ փայլուն մրցաշրջան անցկացնող Մոհամեդ Սալահը։ Մեկական անգամ էլ աչքի ընկան Նաբի Կեյտան և Դիոգո Ժոտան։ Լիվերպուլը 21 միավորով մրցաշարային հուսակում երկրորդն է, Մանչեստեր Յունայթեդն ունի 14 միավոր և զբաղեցնում է 7-րդ հորիզոնականը։ Ա սերիայի 9-րդ տուրում Ռոման գոլազուրկ ոչ ոքի խաղաց առաջատար Նապոլիի հետ։ Հայաստանի հավաքական և Ռոմայի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը խաղադաշտում անցկացրեց 66 րոպե։ Ռոման 16 միավորով 4-րդ տեղում է։ Նապոլիի սայթաքումից օգտվեց և վերջինիս միավորներով հավասարվեց Միլանը։ Այժմ երկու ակումբները 25-ական միավորով գլխավորում են մրցաշարային հարուսակը։ Ինտերը սեփական հարկի տակ 1-1 հաշվով ոչ ոքի խաղաց Յուվենտուսի հետ։ 17-րդ րոպեին Ինտերին հաշվի մեջ առաջ մղեց Էդին Ջեկոն։ Հանդիպման հիմնական ժամանակից 1 րոպե առաջ Թուրինցիներին պարտությունից փրկեց Պաուլո Դիբալան՝ դիպուկ իրացնելով 11 մետրանոց հարվածը։ Ինտերը 18 միավորով եզրափակում է լավագույն երրակը, Յուվենտուսը 15 միավորով 6-րդն է։ Լիգա 1-ի 11-րդ տուրում Մարսելը Վելոդրոմ մարզադաշտում 0-0 հաշվով ոչ ոքի խաղաց ՊՍԺ-ի հետ։ Փարիզյան Գրանն ունի 28 միավոր և մրցաշարային հուսակի առաջատարն է։ Մարսելը 18 միավորով եզրափակում է լավագույն քարյակը։ Նիդերլանդների Էրեդիվիզիայի 10-րդ տուրում Այաքսը 5-0 հաշվով ջարդախեց PSV-ին։ Ամստերդամցիների կազմում գոլերով աչքի ընկան Բերգվեյսը, Ալերը, Էնտոնին, Կլասենը և Տադիչը։ Այս հաղթանակի շնորհիվ Այաքսը մեծացրեց առավելությունը և 25 միավորով առաջին տեղում է։ PSV-ն չնայած պարտությանը 21 միավորով մնաց երկրորդ հորիզոնականում։ Ռուսաստանի Պրեմիեր լիգայի 12-րդ տուրում Զենիթը 7-1 հաշվով ջարդախեց Սպարտակին։ Զենիթի կազմում դուբլի հեղինակ դարձան Ազմունը և Մոստովոյը։ Մեկական անգամ էլ աչքի ընկան Կլաուդինյոն, Դյուբան և Երոխինը։ Սպարտակի միակ գոլի հեղինակը դարձավ Քուինսի Պրոմեսը։ Զենիթը 26 միավորով գլխավորում է մրցաշարային հուսակը, Սպարտակը 17 միավորով 7-րդն է։